Գլուխ 103. Հռութը աշխատանք է գտնում. Երբ Նոեմին և Հռութը Բեթլեհեմ հասան, գարու հնձի սկիզբն էր։ Բեթլեհեմի բնակիչները հետաքրքրվեցին նրանցով և ցավակցեցին նրանց բոլոր դժբախտությունների համար։ Նոեմի ամուսինը մի ազգական ուներ, որը մեծ կարողության դեր էր։ Այդ մարդու անունը Բոոս էր։ Նա այրի Նոեմին տուն տվեց, որ բնակվի այնտեղ։ Մի օր Հռութը ասաց կեսրոջը. Գնա մարտերը և թափված հասկերը հավաքեմ։ Նոեմին ասաց. Գնա աղջիկս։ Հռութը գնաց արտ և այնտեղ սկսեց հասկ հավաքել։ Նա պատահաբար մտավ Բոոսի արտը։ Բոոսը, տեսնելով Հռութին, հետաքրքրվեց նրանով։ Բոոսի ծառան ասաց. Դա Մովաբացի աղջիկ է, որ Նոեմիի հետ վերադարձավ Մովաբի երկրից և խնդրեց ինձ ասելով, թող որ հնձորների հետևից հասկակաղ անեմ և խուրձերի ծնկացները հավաքեմ։ Նա այստեղ է առավոտից, մի փոքր անգամ չի հանգստացել։ Բոոսը մոտեցավ Հռութին և ասաց. «Լսիր, աղջիկս, հասկ հավաքելու համար ուրիշի արտը չգնաս, մնա ինձ ծառայող աղջիկների մոտ»։ Հռութը խոնարհվեց Բոոսի առաջ։ Բոոսն ասաց նրան. «Ինձ պատմել են այն ամենը, ինչ որ արել ես դու քո կեսրոջ համար, ամուսնուդ մահվանից հետո, թե ինչպես ես թողել քո հորն ու մորը, քո ծննդավայրը և եկել ես այն ժողովրդի մոտ, որին առաջ չէիր ճանաչում»։ Հռութը ճաշեց Բոոսի հնձորների հետ։ Իր բաժին ճաշի մի մասն էլ սկեսրոջը տարավ իր հավաքած մեկ պարկ գարու հետ։ Տեսնելով հարսին, Նոեմին զարմացավ և ասաց. «Որտեղից հավաքեցիր գարին և որտեղ էիր»։ «Օրհնյալ լինի նա, ով լավություն արեց քեզ»։ Հռութը սկեսրոջը պատմեց այն ամենը, ինչ ասել էր իրեն Բոոսը։